Փոստանջյան Պարոն Մուկուչյան, հանրության մեջ համատարած կարծիք կա, որ դուք եւ ձեր հանձնաժողովը ասոցացվում է ընտրակեղծարարության, այսպես ասենք, ղեկավարման մեջ եւ վերջի վերջո ընտրակեղծիկների վերջնական պատասխանատուն դուք եք հանդիսանում եւ ձեր հանձնաժողովը։ Վերջերս երբտեղի ունեցավ սասնածառեր ապստամբությունը, BBC-ն անցկացրեց կարծիքի ուսումնասիրություն Հայաստանի Հանրապետությունում եւ չգտավ գետ մեկ հոգու, ով համամիջ էր սասնածառերի առաջ քաշած պահանջների հետ, իսկ նրանց պահանջների մեջ էր մտնում նաեւ Սերժ Սարգսյանի հրաժարականը, եւ նրանք հայտարարում էին, որ այո, Սերժ Սարգսյանին ոչ մեկ չի ընտրել եւ իրենք պետք է մաքրեն մեր երկիրը կեղտից։ Հետևաբար այսպիսին է հարցս. Դուք մտավախություն չունեք, որ ապստամբությունը, որը ընթացքի մեջ է ստեյության, որովհետեւ առաջի արարն է ավարտվել եւ չկան այս ժամանակահատվածում քաղաքական լուծումներ, մտնելու է մեկ այլ փուլ, որը նաեւ գալու է կենտրոնական ընտրական հանձնաժողովի դուրը, եւ վերջի բողոքի ակցիան կենտրոնական ընտրական հանձնաժողովի արչեւ, դա դրանց դեռ մեկ տարի չի անցել, 2015 թվականներ, եւ այս անգամ ապստամբության հետևանքով, երկրորդ փուլի հետևանքով արդեն այդ թիրախը դուք եք դառնալու, եւ այստեղ դուք մտավախություններ չունեք, եւ ինչպես եք ձեզ զգում, եւ չեք վախենում արդյոք, որ դուք եք լինելու թիրախը, որովհետև ձեզանով է նաև պայմանավորված մեր երկրում քաղաքական գործընթացները։ Եվ այստեղ հարց է առաջանում, ինչպես մենք պետք է մեր վարքագիծը դրսևորենք ձեր նկատմամբ։ Դուք գիտեք, որ այդ ժամանակ, հենց այդ օրը, դեկտեմբերի 6-ին, ես այրեցի ձեր եւ Սերժ Սարգսյանի եւ նաեւ Սահմանադրական դատարանի նախագահի, ոչ թե ձեզ եմ այրել, այլ ձեր պատկերով նշված, ձեր մարմիններով մարմնավորված խրտվիլակներն եմ այրել, որպես բողոքի նշան, բայց հաջորդը եղավ արդեն շուրջ կես տարի անց զինված ապստամբություն, որը չկրակեց, այսինքն մեր զինված հերոսները չկրակեցին, բայց երրորդը լինելու է արդեն անմիջապես Էության մեջ ես ավելի շատ, ասպես ասեմ, ներկայացվեցին տեսակետ մոտեցումներ, ոչ թե հստակ հարցադրում, հետևաբար եթե չկա հարցադրում, չի էլ կարող լինել հստակ պատասխան։ Շնորհակալություն։